սեփական։ Ընդ որում ասեմ, ինչու է նույնքան դիրը առաջացել այս հարցությունը, որովհետև մենք տեսանք, ինչ ծավալի տնավորման դեպքեր կային ծնվելուց։ Ծավոք սրբիտան համատություն եւ վերջո տեղեկատվական հոսքերի հաշվին։ Ի վերջո մենք ոչ մեկս մինչ օրս տեղեկատված չենք։ Արդյոք ներկրված ծնվելուց է տնավորումը թե ո՞վ։ Տեղեկանց է թե ո՞վ։ Ինչն է հանդիսացել տնավորման պատճառը։ Ի վերջո տեղեկատվական հոսքով ծածկվեց այն խնդիրը, որը կար եւ այն խնդիրը, որը պետք է լուծվի։ Պետք է նշեմ եւ ասեմ, ռուսական ցածրում մտքի անվտանգությունը միանշանակ միայն միգրացիա դեպքից չի, կամ ցաներ մտածում կամ դիտով արմատի տարբեր նյութեր, որոնք շատ ավելի ցաներ է դրանք կարող մնալ, որոնք կանցնակեն են տասնյակին կարող ազդել։ Վերարտադրողականության վրա, իմունային համակարգի վրա, չբերությունից ինչեր Ելչան ասում քաղաք։ Ու այս կարևորագույն խնդիրները դողում են, խոսում են, որ մենք ստու ինչ արդը պետական ապարատը լինի պաշտպանված, տեղեկատվություն ենք դարձնում որպես հանրային սեփականություն, որ ներկրված ուտեր են անվտանգ և բուսական ծախսերը, դե տեղականը չեն ստուգել չգիտեն։